Մենք գնահատում ենք, որ դուք մասնակցում եք մեր դասերին եւ վստահում եք մեզ, որ ձեզ հետ կիսվենք տեղեկատվությամբ, որն անհրաժեշտ է կրիպտոարժույթը հասկանալու համար։ Բայց շատ կարևոր է, որ դուք ինքներդ կատարեք ձեր ուսումնասիրությունը։ Կրիպտոարժույթի թեման վստահելի չէ։ Մի կարծեք, թե ուրիշի տված տեղեկատվությունը ճշգրիտ է։ Երբ դուք որոշում եք կայացնում, թե որ կրիպտոարժույթից, բորսայից եւ դրամապանակից օգտվել, առաջին հերթին պետք է ուսումնասիրություն կատարել համոզվելու համար, որ ճիշտ ընտրություն են։ Ինչ են մարդիկ խոսում դրանց մասին։ Արդյոք դրանք ունեն լավ հեղինակություն։ Արդյոք այն բաց կոդով է առանց վստահության ու թույլտվությունների տրամադրման։ Արդյոք այն ապահովագրված է։ Սրանք այն տեսակի հարցերն են, որոնց հարկավոր է պատասխանել ամեն անգամ, երբ որոշում եք կայացնում կրիպտոաշխարհում օգտագործել մի նոր product կամ ծառայություն։ Ապրանքների որակական հատկանիշները շատ են տարբերվում։ Առանց լավ ուսումնասիրության չեք կարող կարծել, թե լավ ընտրություն եք կատարել։